Բանակները ներկայացնելու են տեսակետն ու հիմնավորումները, որոնք ընդգրկված են հիմքում։ Առաջին հերթին կառավարման համակարգի բարելավման հետ կապված խնդիրն է։ Եվ ես կարծում եմ, որ անհրաժեշտություն է այսօր քննարկումը ազգային ժողովը ընդառնում են հարցակերպերը։ Ձեր աշխատանքը ինչպես է հեշտացնում։ Ես կարծում եմ, որ կառավարման համակարգի արդյունավետության բարձրացման դառնալի սոցիալ-տնտեսական բոլոր հնարավորությունները։ Բայց այդ դեպքում ինչու է շատերը դեմ, չգիտեմ որ դրական է ազդեցությունը։ Ես կարծում եմ քննարկումները ես նրա համարեմ, որպեսզի այդ համոզմունքը բոլորի մոտ ձևավորվի։ Այսինքն դուք այդ համոզման եք խորհրդավորելու։